Մենք Էկոպեն թիմն ենք, մասնակցել ենք Ապշիր Սպիտակ ծրագրին, ներկայացնելով Էկոպեն ծրագիրը եւ ստացել ենք դրամաշնոր, որպեսզի իրականացնենք մեր գաղափարը։ Ծրագրի շրջանակներում իրականացրել ենք տոնավաճառ Սպիտակի զբոսայգում։ Տոնավաճառից ստացված ամբողջ հասույթը ուղղվելու է Սպիտակի զբոսայգու բարեկարգմանը։ Իրականացրել ենք նաև դասընթացներ, թե ինչպես կարելի է պատրաստել Էկոպեններ եւ առհասարակ թե ինչ են իրենցից ներկայացնում Էկոպենները։ Էկոգրիշները դրանք գրչի միջուկի վրա փաթաթված թուղթ է, որի ծայրում դրված է ժելատինային կապսուլաներ, որոնց մեջ լցվածը սերմ է։ Եվ երբ գրչի թանաքը հատվում է, մենք 30 աստիճան թեքությամբ այն դնում ենք հողի մեջ, եւ մեկ անգամ ջրելուց հետո այն ծլում է եւ աճում։